Ժամանակին նախկին իշխանություններին նույն այդ Վենետիկի հանձնաժողովի եզրակացություններին հղում տվող եւ սուր քննադատությունների ենթարկող ընդդիմությունը այսօր դառնալով իշխանություն թաքցնում է ճշմարտությունը մանիպուլյացիայի միջոցով ներքաղաքական ինչ-ինչ հարցեր լուծելով որքան էլ այսօրվա իշխանությունները ոչ կարևոր համարեն Վենետիկի հանձնաժողովի կարծիքը միևնույնն է այն չեն կարող շրջանցել Փաստն այն է, որ Վահե Գրիգորյանը սահմանադրական դատարանի նախագահ չէ, որ սահմանադրական ճգնաժամ չկա ու համատարած վեթինք չի իրականացվելու, կարդում ենք 168 ժամում։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ 168 ժամը գրում է, որ մոտ 2 ամիս առաջ տեղեկություններ հրապարակել այն մասին, որ գործող իշխանությունը կոշտ գնահատականներ պարունակող նամակ է ստացել Վենետիկի հանձնաժողովից։ Ըստ թերթի աղբյուրի հանձնաժողովը դատապարտել էր Փաշինյանի կոչի արդյունքում դատարանների մուտքերն արգելափակելու փաստը եւ իշխանական падգամավորների անմիջական ներգրավվածությունը կատարվածու։ Թերթը տարածիորեն գրել էր, որ Վենետիկի հանձնաժողովը վարչապետի ու նրա թիմի գործողությունները պայմանավորել էր Ռոբերտ Քոչարյանի ազատ արձակմամբ, բայց հակակոռուպցիոն պայքարի անվան տակ քողարկված։ Թերթը նաև տեղեկացրել էր, որ հանձնաժողովը պատրաստվում է մոտ ժամանակներում հայտարարությամբ հանդես գալ և համապատասխան գրություններ ուղարկել միջազգային մի շարք կառույցների։ Հայաստանի կառավարությունը թաքցրել էր նշված նամակը, և քանի որ հրապարակումը մեծ աղմուկ առաջացրեց, ի պատասխան իշխանական ճամբարի ներկայացուցիչների հերքումների և ֆեյքային հայհոյախառն հարցակումների, թերթը պահանջել էր հրապարակել նամակի օրիգինալը։ Որոշեցին հրապարակայնացնել Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուքիքյոյի մեկ այլ նամակի ոչ պաշտոնական թարգմանությունը, հիշեցնում է 168 ժամը։ Հրապարակն անդրադառնում է Վենետիկի հանձնաժողովի եզրակացությանը արդարադատության նախարարության պատասխանին ու գրում, որ տեքստն ուղղակի վկայում է այն մասին, որ ասելիքը բացակայում է, այսինքն արդարադատության նախարարությունը ըստ թերթի վրդովված է ոչ այնքան զեկույցի բովանդակությունից, որքան փաստից, որ արտահոսք է եղել։ Մինչդեռ ակնհայտ է, որ նման կարևոր հարցում հնարավոր չէր լինի մախաթը պարկում թաքցնել, վաղ թե ուշ այն հասանելի էր դառնալ Հանրությանը և առնվազն տարօրինակ է, որ իրեն ժողովրդի իշխանություն հրճակած կառավարությունը ծանր է տանում այն, որ ժողովուրդը տեղեկացել է ինչ-որ փաստի մասին։ Ըստ թերթի այս մուննաթ տեքստից հասկացվում է, որ Հայաստանի իշխանությունը հանձնաժողովին ասում է. «Մենք ձեզ ներկայացրել ենք, դուք լսել եք, հիմա ինչ եք նման հայտարարություն անում»։ Իսկ սա նշանակում է, որ իրենց թվում է, թե երբ եվրոպացիները լսում են, լռում են, ուրեմն համաձայն են լսածի հետ, կամ էլ պարզապես կարծում են, որ իրենք այնքան լավն են, որ իրենց ամեն ասացի հետ եվրոպական կառույցները պետք է անխոս համաձայնեն, և վերջում արդարադատության նախարարությունը սպառնում է։ Հարցի վերաբերյալ վարչապետ Փաշինյանը առաջիկայում հանդես կգա հայտարարությամբ։ Հավանաբար հիմա էլ եվրոպական կառույցներին, մասնավորապես Վենետիկի հանձնաժողովին է ասֆալտին փրելու մեր վարչապետը, նկատում է թերթը։ Իրատեսը գրում է, ասում են, թե իշխանությունների արտաքին քաղաքականությունը ֆիասկո է գրանցում բոլոր ուղություններով, հատկապես ռուսական։ Վերջերս հետաքրքիր միջադեպ է արձանագրվել Ալեն Սիմոնյանի ղեկավարած հայ-ռուսական պատվիրակության Մոսկվա կատարած այցի ժամանակ։ Պատվիրակությունը մեկնել էր մասնակցելու 31-րդ համատեխնիստի աշխատանքներին։ Պարզվում է, պատվիրակությունը առավոտ շատ վաղ հյուրանոցիչ ճամպրուկներով go home են արել, երբ Հայաստան թռիչքը պետք է երեկոյան լիներ։ Մերոնք ըստ թերթի ճամպրուկները թողել են ավտոբուսում, մասնակցել հանդիպումների, ապա փոխվել են նույն ավտոբուսում մեկնել օդանավակայան թռիչքի։ Նման բան երբեք հայոց պարլամենտարիզմի պատմության մեջ չէր եղել, թերթին ասել է ականատեսներից մեկը։ Ի դեպ, պատվիրակության ղեկավար Ալեն Սիմոնյանը այդ այցի ընթացքում հանդիպում է ունեցել պետդումայի նախագահի տեղակալ Նևերովի հետ։ Թերթն ուշագրավ է համարում, որ այդ մասին դումայի պաշտոնական ռեպորտաժի նկարում կա միայն Նևերովի նկարը, իսկ թիկունքից նկարված մարդն ամենևին Ալեն Սիմոնյանը չէ։
Հորագիրը շարունակվում է, իմ հյուրը այսօր ազգային ժողովի նախնին պատգամավոր Մարգարիտ Եսայանն է, շնորհակալ եմ Տիկին Եսայանին հրավերությունելու համար և մեր զրույցի իհարկե սկսենք Վենետիկի հանձնաժողովի արձանագրության մեջ նշված մտահոգություններին անդրադառնալով, ես հաղորդումն էլ բացեցի հենց այդ նորության մասին մի մեջբերում ընթերցելով, ես շարունակեմ 168-ը գրում է, փաստ է նաև, որ միջազգային կազմակերպությունների կողմից չի կարող խրախուսվել դատարանների մուտքերի արգելափակման Փաշինյանի նախաձեռնությունը, դատական ռեֆորմները չեն կարող լեգիտիմ համարվել և փաստ է, որ չի խրախուսվում նաև մարտի 1-ի և Քոչարյանի դեմ հարուցված գործը իրավական փակուղի մտցնելու այս պրոցեսը, Վենետիկի հանձնաժողովի այս արձագանքը ինչ դաս տվեց իշխանությանը, որովհետև այն ինչ նշված է այդ արձանագրության մեջ գիտեինք, այդ մասին ահազանգում էին մեր իրավաբանները։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրականում չեմ կարծում, որ Հայաստանի այսօրվա իշխանությունները որևէ արձանագրությունից կամ ձեկուցից դասեր են քաղում։ Դրա ապացույցը այն է, որ երեք գոնե սիրողական մակարդակով իշխանության ներկայացուցիչներ կարծիքներ սկսեցին հայտնել, որոնք բացառապես չեն պատկերացնում, թե ինչ է Վենետիկի հանձնաժողովը, ընդհանրապես ինչ են միջազգային կառույցները, ինչ է ենթադրում այդ կարգի հանձնաժողովի այսպես կոշտ մասնագիտական գնահատականը, բացարձակ չեն պատկերացնում և սիրողական մակարդակով սկսեցին վերլուծություններ անել, կարծիքներ հայտնել։ Ես անգամ մի փոքր, այսպես հումորով ասեմ, ուրախացա, որ չհայտարարեցին, թե Վենետիկի հանձնաժողովի անդամներին պիտի ասֆալտին փռեն, որովհետև այսօրվա իշխանության գործունեությունը այս բառապաշարից և տրամաբանության այս տիրույթից դուրս չի գործում։ Եվ քանի դեռ իրենք չեն պատկերացնում Հայաստան պետության, Հայաստանի Հանրապետության և միջազգային կառույցների հետ արժանապատիվ և որակյալ աշխատանքի կարևորությունը, իրենք անընդհատ այսպիսի զեկույցներ են բախվելու։ Եսան, գիտեք ինչն էր հետաքրքիր, որ իշխանական պատգամավորները, իշխանության արձագանքը և նաև արդարադատության նախարարության արձագանքը ոչ այնքան բովանդակային հարցերի մասին էր, այլ այն մասին, թե ինչպես այդ արձանագրությունը հայտնվել մամուլի ձեռքերին, այսինքն այդ այսպես ասած ուտեչկան որտեղից է եղել և հիմա փնտրում են այսպես ասած ուտեչկայի մեղավորներին։ Օրինակ հայկական ժամանակը գրում է, որ Գագիկ Հարությունյանն ու Վարդան Պողոսյանն են հանձնաժողովում Հայաստանի ներկայացուցիչները և որպես հին համակարգի ներկայացուցիչներ, նրանք են դա այսպես կազմակերպել, փաստաթուղթը դուրս հանել, բայց սա արդյոք սա է էական։ Գիտեք, այդ դավադրությունների տեսությունը նույնպես այսօրվա իշխանության աշխատավոճն է և Վենետիկի հանձնաժողովի այդ ձեկույց արձանագրությունը, ես պիտի հակառակ հարց տամ, ինչու էին հագցնում հասարակությունից, երբ որ կար արդեն արձանագրությունը, գրել էր մայիսից, դեռ հայտնի էր, դա կար և հայտնի էր, և ինչու էին իրենք թաքցնում, և եթե հիշում եք, դրանից առաջ եղած վերաբերմունք արտահայտեց նախքան այս զեկույցը, Վենետիկի հանձնաժողովը մեկ այլ վերաբերմունք արտահայտեց, որի մասին վարչապետի մամուլի խոսնակը շատ քամարալից և արհամարական այսպես կարծիք հայտնեց, օրինակ երեք պատգամավորներից մեկն էլ ասում է վեյթինգը վեյթինգ չէ, այսինքն այս տախտալոգիան, այս տապակաբանությունը, այս տրամաբանությամբ առաջնորդվելը, իսկ հիմա եթե փնտրում է, թե ինչպես է դուրս եկել, ես հակառակ հարցնեմ իրենց տալիս, ինչու դուրս չի եկել, ինչու եք խափում ժողովրդին, թե գիտե՞ք, որ դուք իշխանության եք եկել որպես ազնիվ, արդար իշխանություն և ասել եք, որ ժողովրդից ոչինչ չեք ունենա թաքցնելու, որ ամեն ինչ պիտի լինի բաց և թափանցիկ, ուրեմն այս զեկույցը, այս արձանագրությունը ինչու եք թաքցրել հասարակությունից, և միթե ինչքան երկար պիտի փորձեիք սա թաքցնել, ինչքան երկար պիտի հասարակությունը սրա մասին չիմանար։ Հերթական սխալն է գործում այսօրվա իշխանությունը, ցավոք սրտի, ես անկեղծ եմ ասում, չեմ ուրախանում և տխրում եմ սրա համար, որովհետև փոխանակ հետևություններ անել, Վենետիկի հանձնաժողովի կոշտ արձանագրումից, որ վեյթինգ ասվածը Հայաստանի Հանրապետության համար չէ, որովհետև այստեղ դատաիրավական համակարգը բավականին կայացած է, ուրիշ խնդիր, որ պիտի ունեցվածքի հայտարարագրման և այլնի գործընթացը ավելի թափանցիկ, այդ մեխանիզմները կան, ավելի ակտիվացնել և ավելի թափանցիկ, ավելի հստակ դարձնել, սա ուրիշ խնդիր։
դեպ դիկին եսան մենք ներողություն հենց Վենետիկի հանձնաժողովի արձանագրությունից իմացանք, որ փաստորեն եվրոպական փորձագետների հետ հանդիպում է տեղի ունեցել եւ իշխանությունները այդ մասով գոնե վեթինգի մասով եկել են համաձայնության։ Հենց այս մասում, գիտեք, ժողովրդական խոսքով ես սիրում եմ միշտ ամեն իրավիճակ համեմել ժողովրդական խոսքով, սելը ճռալու, սել որն է ճռում։ Սա այստեղ տիպիկ այս բնութագիրն է, որովհետեւ եթե համապատասխան պաշտոնյաները ունեցել են հանդիպումներ, պայմանավորվածություններ, որ վեյթինգ այլևս չի լինելու եւ այլն եւ այլն, հիմա փորձում են այսպես պտտեցնել եւ այլ կերպ ներկայացնել սա, ես էլի եմ կրկնում, հարց եմ տալիս իրենց, յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է հարցնել, ինչու էիք սա թաքցնում, ինչու հրապարակային չէիք դարձնում, ինչու չէիք ասում, որ երբ որ խոսեցիք դատավորների ունեցվածքի հայտարարագրերի ավելի թափանցիկ դարձնելու մասին, դա ձեր հանճարեղ մտքում չի ծագել, դա ծագել է Վենետիկի հանձնաժողովի համապատասխան պաշտոնյաների հետ հանդիպումներից հետո, որոնք ձեզ պարտադրել են, պահանջել են, հորդորել են, գուցե պարտադրել բառը այստեղը շատ տեղին չէ, բայց հորդորել են եւ հասկացրել են ձեզ, որ սխալ ճանապարհով եք գնում դատաիրավական համակարգի հանդեպ, այդ պահվածքը բացարձակ հարիր չէ Եվրոպայի խորհրդի անդամ երկրի եւ այն երկրի, որը Եվրամիության հետ համաձայնագիր ստորագրելու ճանապարհ է, այս կոնտեքստում, այո, այս կոնտեքստում։ Եվ Վլադիմիր Կարապետյանը ասել էր, որ սա ոչ պատշաճ փաստաթուղթ է, պետք է ուսումնասիրել կրկին, թե ինչպես այն հայտնվել մամուլի ձեռքերում, եւ փաստաթղթում մտահոգություն էր հնչում մասնարարպես դատարանների դռները արգելափակելու վարչապետի կոչի հետ կապված, ուղիղ նշվում էր, որ դա տեղի ունեցավ երկրորդ նախագահի խափանման միջոց կալանավորումը փոխելուց հետո, ապա նաև տարակուսանք էր հայտնվում, որ ծափերով է ողջունվել խորհրդարանում եւ նշվում էր, որ սա կարող է դիտարկվել որպես ճնշում դատական իշխանության նկատմամբ։ Այստեղ եւս խնդիր ունենք եւ մյուս կարեւոր հարցը՝ սահմանադրական ճգնաժամ լինել չլինելու մասով փաստորեն հստակ արձանագրում էր հանձնաժողովը, որ աներկբա է, կարգավորվում է 213-րդ հոդվածով այդ ամենը, եւ այստեղ արդեն արձագանք չունենք, սպասվում է վարչապետի հայտարարությունը, ինչպես իմացանք երեք։ Գիտեք, սահմանադրական դատարանի մասով նույնպես Վենետիկի հանձնաժողովը բավականին պրոֆեսիոնալ գնահատական տվեց, որովհետեւ դատավոր եւ անդամ այս կնճիռը, այսպես ասած ճակերտավոր կնճիռը, Վենետիկի հանձնաժողովը բաց եւ հրապարակային հայտարարեց, որ նման խնդիր չկա առհասարակ, եւ սահմանադրության 213-րդ հոդվածը այդ բոլոր խնդիրները կարգավորում է, այստեղ որևէ խնդիր չկա։ Եվ եթե այսօր իշխանությունը փորձում է էլի Վենետիկի հանձնաժողովին էլ գուցե հայտարարեն, որ ֆեյք է, եւ գուցե ԱԱԾ-ին հանձնարարեն, որպեսի Վենետիկի հանձնաժողովում էլ այսպես, չէ, այդ աբսուրդի թատրոն է, հասկանում եք, եւ կարծում եմ, քանի դեռ իշխանությունը հետևություններ չի արել այս կարգի զեկույցներից, այս կարգի արձանագրություններից, մենք անթադ բախվելու ենք սրան, որովհետև երբ որ դու գնում ես եւ միջազգային կառույցներում ոչ թե կոնկրետ քայլերից ես խոսում, այլ անթադ փառաբանում ես քո ճակերտավոր հեղափոխությունը, անթադ ասում ես, որ մենք կարող ենք նույնիսկ Եվրոպային հեղափոխության դասեր տալ, ուրեմն դու ոչինչ դեռ չես հասկացել, կամ գուցե ինքը չունի շրջապատում խորհրդականներ, օգնականներ, մասնագետներ, որոնք իրեն հորդորեն հասկացնեն, կամ գուցե չեն համարձակվում դա անել, որովհետև վախենում են, որ իրենք էլ պատերին կծեփվեն կամ ասֆալտներին կփռվեն։ Ես չգիտեմ, բայց ես հասկանում եմ, որ մենք այսօր մեր պետությունը հայտնվել է այնպիսի իրավիճակում, որ լուրջ հետևություններ պիտի անեն պետական կառույցների այն աշխատողները, այն պետական պաշտոնյաները, որոնք ադեկվատ են, որոնք հասկանում են, որ այսպես պետությունը առաջ չի գնում, որ այս գործընթացը պետք է կանգնեցվի, որովհետև այսքան խիստ գնահատականներ անել եւ որևէ հետևություն չանել եւ սկսել փնտրել թշնամիներ, մեղավորներ, թե ինչպես է։ Լավ, եթե չհրապարակվեր, ինչ էիք անելու։ Այսինքն ինչ էիք անելու, այսինքն դուք նորից լղոզելու եք հերթական անգամ այս։ Մի փաստ ցույց տվեց, դիկին ես ան կարծում եմ, որ իշխանությունը հերթական անգամ արեց հայտարարություն, որը այդպես էլ մնաց օթում, որը մնաց ըստ էության իրականացված, որովհետև մենք լսեցինք, որ Լիլիթ Մակունցը հայտարարեց վեթինգի մասին նախագիծ, կա հետո լղոզվեց, ծեր նշած ժողովրդի լեզվով ասած ջրվեց, հիմա արդեն հստակություն մտցվեց այս արձանագրության միջոցով, եւ սա հերթականն է, հայտարարվեց մի բան, հետո հետ քաշվեց, ինչու է իշխանությունը շարունակ կրակն ընկնում իր հայտարարությունը։ Գիտեք, ես չեմ ուզում նորից եւ միշտ ասել, որ սա անփորձությունից է, անփորձ մարդ կարող է առհասարակ անփորձնել, պետական պաշտոնյան նույնպես, դա մեծ մեղք չէ, որ դու անփորձ ես, բայց երբ որ դու չունես նաեւ սովորելու ցանկություն, դու չունես նաեւ կարդալու, համեմատելու,
Մենք իսկապես անհանգիստ ենք, մեր մտահոգությունն է պատճառը, որ այսքան ահազանգում ենք, եւ հույս ունենք, որ իշխանության ներսում գոնե հետեւություններ կանեն, գոնե կկանգնեն ճիշտ ուղու վրա եւ հետեւություններ կանեն, բայց դատելով երեկվա գոնե գործողություններից, նման բան ես չեմ ակնկալում, այսինքն չեմ պատկերացնում, որ նման բան կարող է լինել, որովհետեւ դուք տեսաք, որ դատավորները ինչ կատարվեց բարձրագույն դատական խորհրդի հետ, իրար հետևից, գուցե ոմանք վեյտինգից անհանգստանալով, ոմանք ալբաներից, հրաժարականները, այսինքն դատաիրավական համակարգը, որը բավականաչափ կայացած էր, իհարկե ունենալով խնդիրներ, իհարկե ունենալով ավելի կատարյալ դառնալու հնարավորություններ, այսպես փորձում են աղավաղել, քանդել, դատավորը որոշում է կայացնում երկու նախագաների երաշխավորությամբ հանրապետության երկրորդ նախագահի կալանքի միջոց փոխելու մասին հնչում է վարչապետի կոչը, այսինքն դատաիրավական համակարգը այսպես փոխում են, փորձում են աղավաղել, եւ սրա դեմը չառնելը, լավ, կառավարությունը աղավաղեցիք, ազգային ժողովը աղավաղեցիք, չորրորդ իշխանության գլխին անընդհատ հարվածներ եք տեղում եւ փորձում եք մերոնցի եւ ձերոնցի բաժանել, իշխանության ներսում անընդհատ փնտրում եք ներքին թշնամիներ, արտաքին թշնամուն թողած եւ ադրբեջանին որ ռևերանսներ անելով, որևէ բան չասելով, լավ, սրա վերջը ի՞նչ է լինելու, մեր մտահոգությունը բացառապես այս հիմքով է, եւ դրա համար մենք ասում ենք, իշխանության ներսում գտնվող այն անձիկ, որոնք հասկանում են այս վտանգները, պարտավոր են չլռել, իրավունք չունեն լռելու, իրավունք պիտի գնան վարչապետին, այսպես բռնեն թափտան եւ ասեն՝ լսիր, ուշադիր նստիր, հիմա հանգիստ նստի, տեղը դու մեզ լսի, այ սա վտանգավոր է, սա վտանգավոր է, վարչապետ, սա դու կարող ես լուծել այսպես, սա այսպես, գաղտնիք մի պահի, դու իշխանության ես եկել քո ասելով ժողովրդի, չէ՞, պահանջով, հիմա այդ ժողովրդից ինչու ես թաքցնում Վենետիկի հանձնաժողովի այս կարևոր զեկույցը, որը ամբողջովին այս վերջին ամիսների քո սարքած ներկայացման սցենարը ամբողջովին քանդեց, որովհետև պարզ դարձավ, որ այդ սցենարը մտածածին էր և բացարձակ անհիմն։ Շնորհակալ եմ, զրույցը շարունակենք եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Հրապարակը գրում է ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամները Վլադիմիր Վարդանյանի գլխավորությամբ շաբաթ կիրակին Արցախում են անցկացրել, հանդիպել Արցախի պետաիրավականի, իրենց գործընկերներին, ինչպես նաև ազգային ժողովի նախագահին։ Ապա պաշտոնապես հայտարարեցին, որ խնդիրներ կան Սամվել Բաբայանի նախաձեռնած ստորագրահավաքի օրինականության հետ կապված։ Արցախից թերթի աղբյուրն ասել է, գիտակցում են, որ վաղ թե ուշ Սամվել Բաբայանին իրենց դեմ են սրելու, և ասում էին, որ Հայաստանի վերին էշելոններում գիտակցումը կա, որ Սյամոն ամբողջությամբ հակաօրինական դաշտում է գործում։ Թերթը հիշեցնում է, որ ժամանակին տեղեկություններ էին շրջանառվում, որ Փաշինյանը ստվերային աջակցություն է ցուցաբերում Բաբայանին։ Այժմ էլ ասվում է, որ Բաբայանին աջակցում են ռուսական կենտրոնները, ինչով պայմանավորված էլ Հայաստանի իշխանությունները թերևս որոշել են կանխել Բաբայանի պլանը։ Հաստը գրում է, այն, որ ցանկացած իշխանության համար կարևորագույն բաղադրիչ է համարվում ճիշտ կադրային քաղաքականությունը, և հենց դրա շնորհիվ է հնարավոր լինում կազմակերպել ճիշտ կառավարում, գրեթե անբեկանելի ճշմարտություն է։ Ահա այս խնդրի հետ կապված Հայաստանի գործող իշխանությունները կանգնած են լուրջ դիլեմայի առաջ, հատկապես մարզպետների հետ կապված։ Թերթի տեղեկություններով առաջիկա ամսվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը նախատեսել է իր մարզային կադրային քաղաքականության մեջ կատարել և ըստ էության որոշ մարզպետներ հրաժեշտ կտան աշխատանքին։
Խոսքը միանգամից 3-ի մասին է, որոնց անունները թերթի աղբյուրը թեպետ չի նշել, սակայն ելնելով վերջին շրջանում պատտվող անուններից դժվար չէ կրահել, թե հատկապես որ մարզպետները կազատվեն աշխատանքից, իսկ ավելի ստույգ կտեղափոխվեն այլ աշխատանքի, գրում է թերթը։ 168 ժամը, գրում է կառավարությունում վերջերս պաշտոնան կարված բնապահպանական տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյանը իր նախկին գործընկերներին կամ ներկայիս իշխանությանը տգետ, բութամիտ ու լկտի սուտասան է անվանել և համարում է, որ ներկայիս պաշտոնյաները իրենց ճիվաղ եսից այն կողմ ամեն ինչի վրա թքած ունենալու նոմենկլատուրայի մեջ են դրսևորվում։ Ըստ թերթի 2019 թվականի փետրվարին անսպասելի պաշտոնան կարված Ստուգող մարմնի ղեկավարը, որը նախկին իշխանության օրոք հայտնի ակտիվիստ էր, առաջին անգամ է արտահայտվում վարչապետ Փաշինյանի ղեկավարած իշխանության մասին և միանգամից այսքան կոշտ գնահատականներով։ Նա իր վերաբերմունքն արտահայտել է Սևանա լճի շուրջ խնդրի համատեքստում, ներկայիս պաշտոնյաների հետ համեմատությունը տանելով Չեռնոբիլ հայտնի ֆիլմի դրվագների հետ։ Սևանում ընթացող ճահճացման պրոցեսը բնապահպանը ազգային անվտանգության խնդիր է որակել, իսկ իշխանության սառը վերաբերմունքը բնապահպանական տնտեսական հնարավոր աղետի նկատմամբ հանցավոր անտարբերություն։ Բնապահպանը ապշած է, որ ճահճացող Սևանի տագնապային խնդրին մինչև օրս միայն մեկ պաշտոնյա է անդրադարձել շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը, մյուսները լուռ են, վերից վար, գրում է թերթը։ Օրագիրը շարունակվում է, տիկին ես այն հիմա անդրադառնանք մեր արտաքին մարտահրավերներին, առավոտը անդրադարձել է Chatham House-ում Carnegie հիմնադրամի փորձագետ Թոմաս Դվալի հետ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևի հարցազրույցին և նա խոսել է Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղին ինքնորոշման հնարավորություն տալու մասին և արել է այսպիսի հայտարարություն, որ իրենք չեն կարող թույլ տալ, որ տարածքային ամբողջականության հարցը այսպես խախտվի և պետության մեջ պետություն ստեղծվի։ Սա փաստորեն հին երգ է, նորություն չէ, բայց կարծես Ադրբեջանը կրկին շրջանառության մեջ է դնում այս թեզը և տեղեկատվական պատերազմում մենք չենք տեսնում օպերատիվ արձագանքներ նման հայտարարություններին և ուշագրավ մի փաստ շարունակում է այլ հոդվածում առավոտը, Եվրամիությունը պաշտպանում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նկատում է թերթը ու հիշում է, որ Եվրամիության խորհրդի նախագահ Տուսկը Հայաստանում չխոսեց ասկերի ինքնորոշման մասին, փոխարենը Բաքվում խոսեց տարածքային ամբողջականության սկզբունքի մասին։ Թույլ տվեք մի փոքրիկ այսպես ետ գնամ Արցախի խնդրի հետ կապված և ասեմ, որ մշտապես տարիներ շարունակ համանախագահները իրենց հայտարարություններում պնդել են, որ խնդիրը պիտի լուծվի 3 հիմնարար սկզբունքների վրա՝ տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշման իրավունք և ուժի կիրառման բացառում։ Այս 3 սկզբունքների մասին կարծես և Հայաստանի իշխանություններն են մոռացել, որը իսկապես աբսուրդ է, այսինքն ինչու են Հայաստանում սա մոռացել և որ Ադրբեջանում են մոռանում, ես հասկանում եմ, բայց ինչու են Հայաստանում սա մոռանում և ուզում եմ մի փոքրիկ կարճ էքսկուրս անեմ, ձեզ հրավիրեմ, Ստրասբուրգում Հայաստանի Հանրապետության 2 նախագահները և Քոչարյանը և Սարգսյանը պատասխանել են հարցերի, ելույթներ ունեցել տարբեր տարիների, ինչպես նաև վերջերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես այնտեղ ելույթ ունեցավ։ Եթե դուք նկատեցիք, ուրեմն և Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը ադրբեջանցի տարբեր պատգամավորների տարբեր տարիների հարցերին պատասխանելիս մշտապես ասել են մեկ նախադասություն, իդեպ որի մասին ես նույնպես վերջերս Facebook-յան այդպես բան գրեցի, ուրեմն ինչ կապ ունի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Լեռնային Արցախի Հանրապետության հետ, որովհետև Արցախի Հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը երբևէ պատմականորեն չի եղել Ադրբեջանի կազմում և Սովետ Միության քանդումից հետո, երբ որ ինքնորոշվել են տարբեր հանրապետություններ, նույնքեր նաև տարբեր իգտավար մարզեր են ինքնորոշվել և Արցախը այդ թվում։ Հիմա այս պիսի պատասխան Նիկոլ Փաշինյանը Ստրասբուրգյան իր հանդիպմանը չտվեց։ Ես ուշադիր նայեց, այսինքն ինքը տարբերվեց բոլոր նախորդ երկուսից և այսպիսի պատասխան չհնչեց։ Գուցե նաև սա է պատճառը, որ այս հարցը փորձում են այսպես անցկացնել չհիշելով և մոռացության տալով, բայց մենք գոնե գիտենք, որ Արցախը երբևէ չի եղել Ադրբեջանի կազմում։ Հիմա Տուսկի հայտարարությունը և Վալի հայտարարությունը և Ադրբեջանի համապատասխան պաշտոնյայի հայտարարությունը այդ մասին
մեկ բանի մասին է նա հազանգում, իրենք ասում են Հայաստանից պատասխան չի հնչում, պատասխան հնչում է Արցախից, Հայաստանից պատասխան չի հնչում, մենք պիտի մշտապես, ինչպես որ արել ենք տարիներ շարունակ, շեշտը դնենք դրա վրա, Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում։ Հետևաբար, երբ որ դուք խոսում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, կավլիցի խոսեք, բայց Արցախը դրա հետ ինչ կապ ունի։ Դուք պիտի խոսեք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, որը միջազգայինորեն ընդունված նորմ է եւ միջազգային բոլոր ատյանների կետ առ կետ համապատասխանելով Արցախը ինքնորոշվել է։ Այսօր Արցախը կայացած փաստ է որպես պետություն, որպես հանրապետություն։ Եվ մնում է, որ դե յուրե այդ փաստը միջազգային կառույցները ընդունեն։ Սա է խնդիրը։ Ինչ վերաբերում է երրորդ սկզբունքին, ուժի չկիրառմանը եւ ուժի բացառմանը, այստեղ արդեն նույնպես պիտի մենք խոսենք հայկական կողմը, որովհետև մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը զինվում է, գեր զինվում է և պատրաստվում է լայնածավալ պատերազմի։ Մենք տեսնում ենք, որ 16 թվականի ապրիլին ինքը մեկ անգամ փորձեց այդ լայնածավալ պատասխանը հարձակումը, բայց քթին ստացավ և հայկական ուժերը ետ մղեցին և թույլ չտվեցին, որպեսզի այդ լայնածավալի բուն նպատակը իրականացվի։ Մենք մոռանում ենք, մենք չէ, որոշ մարդիկ, որ այսօր հանձնաժողովներ են ստեղծել ազգային ժողովում, մոռանում են, որ ապրիլյան պատերազմում Արցախյան հայկական կողմը, հայկական բանակը հաղթանակ է տարել, այսինքն ետ է մղել իր ուժերով, ետ է մղել լայնածավալ ադրբեջանական հարձակումը։ Եվ սրա մասին մոռանալ ու այսօր հանձնաժողով ստեղծել, որը այսօր բզբզում է, այսպես այս բառը իսկապես համապատասխանում է դրան, որովհետև ավելի կիրթ գրական բառ իրենց գործունեությանը ես չեմ ուզում ասել, կարող եմ ասել, չեմ ուզում ասել։ Իրական նպատակը, իրական նպատակը ջուր պխտորելն է։ Ես խնդրում եմ, դուք նայեք Լևոն Տեր-Պետրոսյանի Արցախի կարգավորման տրամաբանությունը, այն կոչերը, որ ինքը մեկ թե երկու տարի առաջ Պետրոս Ղազարյանի հետ հանրայինի եթերում ասում էր, ուզում եք, տղա եք, հողը պահեք։ Հասկանում եք, դուք հիշում եք այդ նախադասությունը, երբ որ այո, տղա ենք եւ հողը պահել ենք ապրիլյան պատերազմում, տղա ենք եւ հողը պահելու ենք նաեւ բոլոր պատերազմներում, եւ այդ պարտվողականությունը այսօր դրված է, պարտվողականության տրամադրությունները զարգացնելը այսօր դրված է նաեւ այդ հանձնաժողովի գործունեության վրա, եւ այսօր փորձում են բանակում բզբզել, բանակում տարբեր հրամանատարների նկատմամբ գործողություններ են իրականացվում, որոնք գիտեն, որ պատրաստ են մինչև վերջ, որպես զինվորական կանգնել և պահել հողը, ինչպես որ պատշաճ է զինվորականի։ Փորձում են Արցախում այդպես սև մութ բաներ փնտրել, փորձում են Հայաստանի ներսում ներքին թշնամիներ փնտրել։ Այս բոլոր բաներին գուցե մենք կամ հասարակության ինչ-որ հատված նայում է, թե թևակի այսպես բանով, վստահաբար, բայց իրականում սրա յուրաքանչյուրի տակ մյուսի պոչն է, հասկանում եք, սա տրամադրություն է ստեղծում, եւ այդ խաղաղության կոչերը, որ արվում են Աննա Հակոբյանի եւ մյուսի կոչը ժողովրդի նախապատրաստելու, եւ այդ բոլոր բաները, եւ այդ Արցախ ապրիլյան պատերազմի, հաղթած պատերազմի ներսում ինչ որ պարտվողականության տրամադրություններ, ինչ որ բզբզոցներ, բենզինի եւ այլնի հետ կապված, մոռանալով, որ նույն այդ հրամանատարներից շատերը նույն նախկին իշխանությունների ժամանակ դատապարտվեցին իրենց մեղքերի եւ հանցանքների համար, եւ այսօր իրենց պատիժը կրում են, այսինքն այս բոլոր բաները մոռանալով ես կարծում եմ այսօր նպատակա ուղված գնում է այս գործընթացը, և հույս ունեմ, որ առողջ ուժերը Հայաստանում և Արցախում սա կհասկանան և սրա դեմը կփորձեն առնել։ Տիկին Եսան և Հիքմետ Հաջիևը նաև հայտարարել է, որ նախկինում, հա, այս անցած մեկ տարվա ընթացքում Ադրբեջանում ակնկալիքներ ունեին վարչապետ Փաշինյանից, բայց փաստորեն Դուշանբեից հետո նրա խոսքով Հայաստանը դրսևորել է ոչ կառուցողական վարք և շարունակում է փաստորեն Սերժ Սարգսյանի քաղաքականությունը։ Ահա այսպիսի բնորոշում է տվել ադրբեջանցի պաշտոնյան, ես անում եմ այդ բնորոշմանը և բանակցային գործընթացին, թերևս այն մասին է, որ կրկին փորձ է արվում հիշեցնել Վիեննայի և Պետերբուրգի պայմանավորվածությունները, այ ուր ենք հասել այդտեղ, երբ վարչապետը խոստացավ սկսել սեփական կետից, բայց հիմա գոնե ըստ ադրբեջանցի Պաշտոնյայի բնորոշման հետ է իր։ Գիտեք, այս անգամ թույլ տվեք ես մի փոքրիկ այսպես պաշտպանեմ Նիկոլ Փաշինյանին, էլի, որովհետև ես կարծում եմ, իմ անձնական կարծիքն է, ինքը իշխանության եկավ այն ենթուզիազմով, որ ինքը կկարողանա
այսպես թրպշրպ խնդիրը լուծել կամ գոնե մոտ կանգնել այդ խնդրին, իր սեփական կետից, զրոյական կետից, ամեն ինչ ինքը փորձեց այսպես չեզոքացնել, զրոյացնել, որ մինչև իր գալը ոչինչ չի եղել, բայց գոնե ինչ-որ բաներ կարդաց, գոնե ինչ-որ մարդկանց հետ, ես ենթադրություն եմ անում հիմա, ինչ-որ մարդկանց հետ հանդիպեց, եւ այդ մարդիկ իրեն բացատրեցին, որ Ա-ից հետո Բ-ն է գալիս, Բ-ից հետո Գ-ն, եւ չի կարելի այսպես թռնել միանգամից հասնել Եվովը Այբուբենին, այսինքն ամբողջ Այբուբենը դու պիտի մեկ առ մեկ իմանաս գոնե Արցախի խնդրի հետ կապված։ Ես կարծում եմ նաեւ, որ գոնե նրա մեջ առողջ այսպես տրամաբանող հատիկ մնացել է եւ ինքը հասկացավ, որ այս այն խնդիրը չի, որ դու կկարողանաս այդպես միանգամից ընթացած վերելակում լուծել։ Այս այդ խնդիրը չի, որ դու կկարողանաս Ալիևին ասել՝ շատ կիրթ է եւ խնդիրը լուծես։ Սա շատ լուրջ ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական խնդիր է եւ քո այդ այսպես չակերտված հեղափոխական ես ենթուզիազմով եւ քո զոմբիներով ու էյֆորիկ այդ բանով հատվածով դու չես կարողանալ այս խնդիրը լուծել։ Դու վստահաբար հարված ես ստանալու, դու հակահարված ես ստանալու։ Եվ ենթադրում եմ, որ դա է պատճառը, որ նաև հանդիպումներում որոշ, դատելով ադրբեջանցի այս պաշտոնյայի հայտարարությունից, ինքը արդեն որոշակի կշռադատված վերաբերմունք է դնում, որոշակի հավասարակշռված վերաբերմունք է դրում, սա ինձ ուրախացնում է անկեղծ ասած։ Եվ կարող ենք ասել, որ Բաքվում հիասթափվել։ Եվ դրա եւ այդ պատճառով են հիասթափվել։ Գուցե այլևս ինքը հանդիպումներում Ալիևին այլևս չի ասում, որ ինքը կիրթ է կամ քիչ է պակաս է ժպտում։ Ես հույս ունեմ, որ ինքը բավականին ինֆորմացիայի հասցրել է այս 1 տարվա ընթացքում տիրապետել եւ հասկանում է, որ այդ խնդիրը խնդիրը չի, իր բեռը չի, իր ուսերի համարժեք չի, ինքը չի կարող այդ խնդիրը լուծել ինքնուրույն միայնակ, եւ ինքը հասկանում է, որ մինչ այժմ ինչ որ կատարվել է, եւ երկրորդ նախագահի ժամանակ եւ երրորդ նախագահի ժամանակ ճիշտ ուղիով է գնացել, եւ դրա համար ինքը հիմա գալիս է այդ ճանապարհը գոնե Արցախի կարգավորման հարցում։ Սա իմ ենթադրությունն է անձնական, հույս ունեմ, որ այդպես է, հույս ունեմ, որ ինքը հասկացել է, որ մինչ իր իշխանության գալը Արցախի խնդրի հետ կապված եւ բանակցությունները, եւ հանդիպումները, եւ պայմանավորվածությունները, եւ Վիեննան, եւ Սանկտպետերբուրգը, եւ Ժնևա, եւ այդ բոլոր պայմանավորվածությունները եղել են հայանպաստ, արցախանպաստ, եւ բոլոր նախկին նախագաները, երկրորդ եւ երրորդ, չեն արել մի բան, որը կվնասեր Արցախի խնդրին։ Հույս ունեմ, որ Նիկոլը սա հասկացել է, այսօրվա վարչապետը սա հասկացել է, դրա համար իր հանդիպումներում ինքը մի քիչ ավելի զուսպ եւ լրջմիտ պահվածք է դրսեւորում։ Սա մեծ հույս ունեմ, երանի այդպես լինի։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց։ Ես հաղորդումը եզրափակեմ մի ահազանգ ընթերցելով Սևանա լճի շուրջ ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Սևանա լճի աղետալի վիճակը բացահայտեց, վերհանեց նախկին ու ներկա իշխանությունների վերաբերմունքը ազգային հարստության հանդեպ։ Ջուրն իր հետ ոչ միայն կեղտը ջրի երես հանեց ուղիղ և փոխաբերական իմաստով, այլև ցույց տվեց, թե որքան անտարբեր կարող է լինել երկրի ղեկավարությունը նման հարցերում, կարդում ենք իրատեսում։ Թերթը հարցնում է. «Տեսնես հաջորդ տարի Սևանա լիճ այցելած զբոսաշրջիկների թվի մասին ինչ կասեն մեր իշխանությունները»։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։